Թուրքիան այցերի ժամանակ, որ տարբեր համայնքներում առիթներ լինում է մեր ընկերների, ծանոթների, անծանոթների հետ զրուցելու, շատ շատերից եմ, գիտես, այս վերջին տարիներին լսել, որ ինչքան մարդու է այդ հանգամանքը կոտրել, ոչ միայն, գիտես, ոչ միայն բան ուղարկելուց, ասենք պետության օժանդակելուց բան, այլ ուղղակի ինքնությունն է կոտրել։ Այսինքն մարդը ասում է, ախպեր, ինձ Հայաստանի ու հայության մասին էլ ոչինչ չասեք, որովհետև ես ամեն ինչս թողել էի, այդ օրերին հավատացել էի, հաղթելու ենքին, տրվել էի այդ դրան եւ այլն, ինչ կար չկար բերել տվել է, ու իրոք մարդիկ են եղել, Անժել, որ ես գիտեմ անձամբ մարդիկ, որոնք բառից բուն իմաստով 100 հազարավոր դոլարներ մի օրում հանել դրել են դրա մեջ, հա, հավատալով, բայց իրանց ոչ միայն խաբել են պատերազմի մասով, այլ ավելին, իրանց հավաքած գումարն էլ տվել են փաստացի, մենք ունենք այդ հրապարակումները, պետական աշխատավարձ տալու, որ այդ ժամանակ պետական ապարատի աշխատողները հանկարծ չբողոքեն ու դուրս չգան դե ֆակտո իշխանությունից։ Նայ,